Բարև, ձեզ այդ գեյմեր 47-ն է, այսօր ես ձեզ ցույց եմ տալու սուփայ սուֆիքս մաս 3-րդ։ Ես ձեզ ասել էի, այսինքն խոստացել էի, որ մենք խաղի փողերը կշատացնենք եւ այդպես կխաղանք եւ հենց այսօր այդպես է կանենք։ Սպասում ենք, որ սուփայ սուֆիքսը բացի։ Իսկ մինչև բացի ես ձեզի ասեմ, որ միացեք մեր կանալին, լայք դրեք, կոմենտում գրեք, այդքան բանը ես կարող եմ դեռ ասել, ուղղակի խնդրում եմ ձեզ։ Խոսքը ուղղում եմ այն մարդկանց, ովքեր սիրում են մեր կանալը։ Սկսում ենք խաղալ։ Սրանք ես կանեմ, որպեսզի մեր ռեկորդը շատանան եւ այստեղ մեզի նվեր է տալու։ Եվ ես դա պետք է ընտրեմ։ Ես չկարողացա այն կոշիկը վեր կանել։ Բայց ոչինչ, ես սկեյթով կքշեմ։ Դուք հիմա հաստատ գիտեք, որ ես սկեյթ չիտեմ արել, որովհետև մի օրում չեմ կարող այսպեսի նվաճումների անցնել, մանավանդ այս վերջին մարտը ու վերջի սկեյթը։ Հիմա ես կարող եմ կռվել, նայեք։ Եվ նայեք, ինչքան ուզեմ կարող եմ փողերս տալ, այսինքն բալոնները տալ և խաղալ նորից։ Կլինի 2-3 ռաունդ, այսինքն 2-3 օին, որովհետև մեր նկարա, ինչով ես նկարում եմ, դա լավ չի նկարում, երկար չի նկարում, դրա համար ես 2 րոպեանոց բան կնկարեմ, վիդեո կնկարեմ։ Մենք կփորձենք նորից խաղալ։ Նորից կսխմենք play և կխաղանք։ Սա նախավերջինն է և մի հատ է կխաղամ և վերջ։ Սկեյթով կգնանք, որ ավելի երկար տևի։ Այս սառույցները ոնց որ ինձի խանգար են, սա մեկ, որովհետև ոնց որ ասած նրանք ինձ թվում է, թե դրանք կարող են մեջով հասնել, այնպիսի սպիտակ քույններ դրեց, որպեսզի չկողմնորոշվենք մենք, բայց եթե ես չկողմնորոշվեմ, դուք հաստատ կողմնորոշվեք, ես դες գիտեմ։ Տեսնում եք, ես այստեղ չեմ կողմնորոշվում։ Հիմա եթե կռվեմ, վերջ կլինի, որովհետև սա հերիք է, ինձ թվում է։ Վերջ։ Ձեզ էր գեյմեր 47-ը, այսօրվա համար այսքանն է ինքնին նախապատրաստել։ Խնդրում եմ նորից խնդրում եմ միացեք մեր ալիքին, լայքեք, կոմենտեք, տեսություն ձեզ։